Ողջ ու ես այսօր կպատմեմ իմ ճամփորդության մասին։ Մենք գնացել ենք Արագածոտնի մարզի Օհանավան գյուղը։ Այնտեղ ոտքով քայլել ենք, քայլքով գնացել ենք Օհանավան եկեղեցի, որ մենք քայլում ենք, զգացել ենք լավաշի բույրը, կենդանիների հոտը։ Գնացինք եկեղեցի, քարերի վրա տեսանք նախշեր։ Այնտեղ մեծ տարածք էր եկեղեցու բակում։ Մենք գնացինք եկեղեցի, այնտեղ մեծից մինչև փոքր զանգակներ կային, այդ զանգակները ինչքան մեծ լինի, այնքան ուժեղ ձայն կգա։ Եկեղեցին ունի 4 պինդ ոտք, դրանք կոչվում են սյուներ, այդ սյուները պինդ պահում են։ Մենք այնտեղ երգեցինք, պարեցինք, ուրախացանք, ձորը նայեցինք ու գնացինք ընդմիջելու, երթուղու մեջ ընդմիջեցինք, ամեն ինչ լավ էր անց, քանի որ անձրև էր եկել, դրա համար ընդմիջել ենք երթուղու մեջ ու գնացինք խումբ, այնտեղ շատ լավ էր, տեսություն, մեր օրը շատ լավ է անցել։